Արա, ես որտեղ եմ։ Արա, էլի դու։ Արա, այս ինչ փոշի աստեղ, արա, էս ով ես դու, արա, վերշերս որտեղ են, արա։ Դու հանգիստ կարաս լինես, վերշերդ ապահով մրտարեք քո սունդուկի մեջ ա դրել։ Հիմա ինձ լսի, էս աշխարհը լինելու ա էն մարդու ձեռքում, ով արժանանալու ա Աստծու անվան։ Ինչ ես խոսում, այ հիմար, Աստված միակն ա, այ դեբիլ, այ դդում գլուխ։ Հենց հիմա բերանդ օգի կտավ կջարդեմ։ Լավ չեմ խոսում։ Արա, ինչի համար ես ինձ կապել, խիստ կապել, արա, չեմ կարա դուրս գամ։ Հենց հիմա լսիր, քեզ ինչ եմ ասում։ Դու ստեղից դուրս չես գա, մինչև ասես, ինչ գիտես ինչ ա եղել Bedwars-ի ժամանակ։ Այսինքն ինչ ա եղել Bedwars-ի ժամանակ, ես ու հայ Minecraft-երը խաղում ենք իրար հետ ու ես հաղթեցի։ Ինչ ես ուզում իմ կյանքից։ Այդ Bedwars-ի կազմակերպողը ես էի, որպեսզի քո գյուղը վերացնեի, բայց դու հաղթեցիր։ Դու հաղթեցիր ճակատամարտը, իսկ մենք կհաղթենք պատերազմը։ Արա, ինչ ես խոսում, այ տղա, ազատի ինձ, արա, գնամ գյուղս հասնեմ։ Դու ոչ մի տեղ էլ չես գնա, մինչև քեզ չզննենք։ Զննելը ո՞րն ա, արա, քեզ խելոք պահի, արա։ Արա, դու քեզ խելոք պահի, թե չէ սա կտամ բերանդ կջարդեմ։ Դու ով ես, արա, դու ով ես։ Ես էն մարդու օգնականն եմ, որի անունը պետք չի տալ։ Ինչ մարդ, արա, ինչ մարդու մասին ես խոսում։ Այն մարդը, ով աշխարհը գրավելու է վերջապես, այդ մարդը Թանոսին էր կանչել այս աշխարհ, որպեսզի վերացնի և տա նրան։ Այդ մարդը Վոլանդեմորտին էր կանչել, որպեսզի Հարի Փոթերի աշխարհը նրան տար։ Այդ մարդը Վեգնային էր կանչել, որպեսզի այն աշխարհը իրան տար։ Այդ մարդը Թանոսի, Վեգնայի, Վոլանդեմորտի նրանց գլխավորն է և նրա եղբայրը Սատանան է։ Արա, ինչ ես խոսում։ Էդ կարգի ենք հասել, ժողովուրդ, ինչ ա խոսում էս դեբիլը։ Դեբիլը, արա, արա, դեբիլը, դեբիլը դու ես։ Արա, էս ով ա, արա, ազատի ինձ գնամ։ Չէ, դու մեզ պետք ես դեռ։ Արա, ինչ ես խոսում, այ կարմրա աչք դեբիլ։ Արա, հիմա մի հատ էլ ես դու ինձ դեբիլ ասել, գլուխդ կկտրեմ, լուրջ եմ ասում։ Եթե ես քեզ պետք եմ, դու չես կարա իմ գլուխը բան անես, կտրես։ Արա, սուր եմ ընկել, ազատի ինձ, արա, ազատի, արա, ես կարամ, բան, թռնեմ մի վայրկյան։ Արա, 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 կապը քանդվեց, արա, արա, թռանք, արա, ժողովուրդ, կապը քանդվեց, թռանք, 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 արագ, արագ, հետ արի, հետ արի, թռանք, ժողովուրդ, թռանք, հետ արի, արա ստեղ, ժողովուրդ, թռանք, արագ ենք անում, հետ արի, արա։ Արա, թռանք, արագ, գալիս ենք էս կողմ, արա, չեմ արա, հազիվ, արա, չեմ կարա, ինչ անեմ, ժողովուրդ, ծուղակն եմ ընկել, արա, ինչ անենք, ժողովուրդ, արա, չեմ հասկանում, վեշերս էլ չկա, կիրկա բան որ քանդեմ, ինքը ընդեղ ինձ մանա գալիս, ժողովուրդ, ինչ անենք, ժողովուրդ, այս ժամանակ ինչ անեմ, արա, ես, իմ հետևից ինչ որ մարդ ա ընկել, արա, որ գնամ, արա, լույս, լույս եմ տենում, արագ, արագ դուրս են գալիս, արա, որտեղ եմ ես, արա, լավ, հեսա ստե մի տեղ կպահկվեմ։ Արա, արա, փոստատար գյուղացի, ինչ ես անում ստեղ։ Չգիտեմ, ես հասկացա, որ դու նեղության մեջ ես, հասկացա, որ քեզ ինչ-որ վատ բան են արել, եկել եմ քեզ փրկելու։ Ապրես շատ գյուղացի, դու չլիներ, ես ինչ էի անելու։ Շուտ, ինչ, ոնց կարանք գնանք իմ գյուղ, մեր գյուղ ավելի շուտ։ Ես քեզ կտանեմ, մենակ դե զգուշ եղի, չգիտեմ, ինքը Դենդրոյի օգնականն ա։ Ինչ Դենդրո։ Դենդրոն էն մարդն ա, ով ինքը ասել էր, էդի չարերի չարն ա, չարերի գլխավորների չարերի գլխավորն ա։ Ինչ ես խոսում, ինչ Դենդրո։ Հա, Դենդրոն իրանից կիլո մղոններով հեռու, թե չէ ինքը մեկ ճտտոցով քեզ կարա սպանի։ Ոնց։ Արա, էս սուր եմ ընկել, բա էդ ինչ կապ ունի Bedwars-ի հետ։ Էդ իրա օգնականը Բեդվարսը դիտմամբ էր արել, որպեսզի վերացնի մեր գյուղը։ Իրանք գյուղ-գյուղ վերացնելով գալ է, եկել հասել են մեր գյուղը ու չեն կարողացել։ Չհասկացա, իրանք այսինքն մեր գյուղն են ուզում գրավեն։ Մենակ մեր գյուղը չէ, ամբողջ աշխարհը, ամբողջ աշխարհն են գրավելու։ Ոնց չհասկացա, ամբողջ աշխարհը ուզում են գրավեն, ամբողջ վսելեննա, տիեզերքը իրանք ուզում են գրավեն։ Արա, այսինքն ինքը ուղարկել է Թանոսին, ինքը ուղարկել է Վոլանդեմորտին, ինքը ուղարկել է այն բանին, Վեգնային, որ աշխարհը գրավեն ու տան իրան։ Ճիշտ ես, ճիշտ։ Հասկացա, գյուղացի, լավ, արի գնանք գյուղ, ես էլ չեմ կարող ստեղ մնամ։ Օ, ջիգեմ ջան, ես էլ իմ տունը, մեջքի մոտ տաքացի, հաստատ էդ քարանձավում մրսել ես։ Ոխոպրես, փոստատար գյուղացի ջան, դու չլինեի, ես ինչ էի անելու, լուրջ եմ ասում, ոխ, ես ինչ տաք ա, այս մեջքը ապրես շատ, դու չլինեի, ես ինչ էի անելու, փոստատար գյուղացի։ Ջիգեմ ջան, էդ ինչ շատ վատ մարդ ա էդ Դենդրոն, էդի մարդ չի, էդի չգիտեմ, էդի ուզում ա դառնա աստված։ Բա ինչ անենք, փոստատար գյուղացի։ Պետք ա պատրաստվել Դենդրոյի դեմ, որպեսզի իրա հետ մրցել, պարտել ու հաղթել իրան։ Բայց մենք չենք կարա, դու ասեցիր, որ մի ճտտոցով ինքը կարա էդի ամեն ինչը անի։ Մենք կարող ենք, դու ամեն ինչ կարող ես, հավատա քեզ ու դու ամեն ինչ կարող ես անել, Կարկոմենի խոսքերը։ Արագ ասում է Կարկոմենի խոսքերը, լավ։ Օ, խորոյս ինչ տաք ա, լավ, ապրես շատ, ապրես շատ, էս ֆակելն է, անքեզ կտամ, ստե մի տեղ դիր, անես ա, ստե մի տեղ դիր, էս ֆակելը, վсё, ապրես շատ, փոստատար գյուղացի։ Խնդրեմ, ջիգեմ ջան, էլի արի իմ տուն հյուր, քեզ կարկանդակներ կպատրաստեմ։ Ապրես շատ, էս ինչ լավ մարդ ա, ժողովուրդ, էս փոստատար գյուղացին։ Ոխ, արա, ինձ ապահով եմ զգում ես էս գյուղում, ժողովուրդ, ինձ ես ապահով եմ զգում էս գյուղում, վсё, գալիս ենք էս կողմ, դուռն է բացել են եզերը, գալիս ենք էս կողմ, վсё, հու, վեշերս էստեղ ա, ժողովուրդ, հանգիստ եմ, շատ հանգիստ եմ, արդեն վեշերս էստեղ ա, ուխ, էս ինչքան ես համ վախեցա, համ լարվա, ժողովուրդ ջան, սպասեք մյուս սերիաներին, էս ամեն ինչով դեռ չի ավարտվում, ես պետք ա սպանեմ Դենդրոյին ու մարտեմ իրա դեմ, ժողովուրդ ջան։ Շնորհակալություն այս վիդեոն դիտելու համար մինչև վերջ, լայք դիր, բաժանորդագրվիր ալիքին, որպեսզի բաց չթողնես հետագա ավելի ու ավելի հետաքրքիր վիդեոները։ Իսկ ես ձեզ ասում եմ, ժողովուրդ ջան, ցտեսություն, ժողովուրդ ջան, ցտեսություն։